արթնացել, ժամը արդեն այն մոտ 9 է եւ սուրճ եմ դնում, սուրճ խմենք։ Դուք ինչ եք անում, առաջ սուրճ եք խմում, թե նախաճաշում եք, հետո եք սուրճ խմում։ Սուրճը դառն ենք խմում, առանց կարավազի։ Արդեն դինի մոտավորապես 1-2 տարի որ շաքարը չենք օգտագործում սուրճի հետ, այսինքն Ոչ դենս եկել ես ամաման ես Աղջիկներ ջան, այստեղ տեսեք ինչ է հասունանում հացիս գնդիկները։ Մյուս խորական ալիքիս համար մատնակաշ եմ թխում։ Տեսեք ինչ սիրուն ամանների սրբիչը, աննաներ ուղարկե Վորոնեժից, նայեք ինչ լավն ասենց տրամադրող։ Կովիկները պարում են, արևը վառվում է, մի խոսքով արևը վառում է, ոչ թե վառում է, վիտամին D են ընդունում կովերը։ Մի խոսքով, տեսեք, բաղադրատոմսը համեղ խոհանոցում աննայի կգտնեք։ Այսպես, հիմա հացերը թխեմ և վերադառնամ։ Աղջիկներ ջան, վերջապես նստեցինք, տեսեք ինչ ընտիր հացը թխեմ, նայեք, գուպկա հաց հեցա, որ ոնց սեղմում ես, ինքը գալի իրա ստանդարտ ձևին ականում, տեսեք։ Ես հացի բաղադրատոմսը գիտեք արդեն խորարարական ալիքում կգտնեք։ Ուղղակի մի քիչ աղը շատ եմ մարել։ Այստեղի աղերը տարբեր է, մեկ ալանի է, մեկ աղի է, ապենք մի անգամից սկսեմ ու մոռանում եմ, որ ինչի։ Մի քիչ աղի է ստացվել, բայց ոչինչ, անալի պանրով կուտենք, կանցնի։ Հատպես տղամարդիկ գնացին գործերով, տանից դուրս եկան։ Մարիան քնածը, իրիկը մուլտիկանա, մերիկս մի քիչ ջերմություն ունի, դեղ եմ տվել, չոր եմ տվել, բացակերել, նայք ինչ սիրում ես հացամանը, այսպես, այս խանութի հացա, խանութի մատնակաշա, այս է տան հացա։ Ոնց ազգացվում, չէ կարևորությունը, բարև ձեզ աղջիկներ ջան։ Ինչպես եք, որը բացվել է, բայց մի հատ կոֆե դնեմ, կոֆե խմենք, աննաջան, որը եվ անցնեմ կոզի, ուր վեր կենանք, կոլորիցը չնորագալ եմ, ովքեր որ ինձ հարցն են գա, անչապ ջերմ սաղիտ պաչիրներով բարև, մի քիչ դիմացեք, հուսով եմ շուտով էլ կտեսնեք եթերում, թողնայց ստացույի։ Ասմեն ունեց կուզենք ձերտեք, որ կնգան տենան։ Եմ ինչ անենք, մեր հայ տղամարդիկ մի քիչ անեն, բայց թե ընտասկում էդ ամեն ինչն էլ կպոխվի։ Այո։ Հայպես սիրենի ես միատ սորս ունեմ սորս խմենք, արդունը չի տանում, կնեց էր գրոպը։ Կնի, կնի, սա գնակ։ Հարսիկը, որ կնասնի, կնի, մաման, որ կնասմը չի կնի։ Ես տանը չեմ, ինքը ժամերով կնացա, բայց ես տանն եմ։ Զարդնիկը նորից կնի գախր, ետաք տենց փորտ էնում, որ ես բալիկի եմ սպասում։ Որ բալիկի սպասի, էլի մի քիչ ուրիշ ձևի կլինի, ուրիշ ձևի կիմանակ ավելի հետաքրքիր մոմենտով։ Չկա, էրեգել էին գրել, էրեղ պեք սպասում, չէ, սիրելիներս ոչ, ոչ, դեր ոտով, է աղջի գա պետք, աղջի գա պետք միատ, չէ ես աղջիկ գիտեք ոնց եմ ուզում աղջիկ, ուղարգի որդեն շոր մոր հացնեմ, բայց նենց աղջիկ երեխա, ասպած կոնոր երեխեքին էտ պահի, ուղարգի ես աղջիկ երեխա չեմ պատկերասնում, հեմի ոնց որ տղա, ես տղա,
ջան, առաջինը դաղտղա է, սովորիս կտողույս, որ աղջիկ է, աղտեն անդակ չես ես, աղջիկ ես պանանում էլ է, միթե տղա ոնս պտի, ջան, ես տարի շատ լավ տարի է, ծիկրի տարի է, կարի դարյան տղա բերել էլի, էլի, կամ ծիկր, կամ ծիկրի, ազգը պիտի շատանա, ջան, յուրաքանչյուր հայ ընտանիք ամենաքիչը պետք է ունենան 3-4 երեխա։ Ախպեր, ախպեր, քուրը քուր։ Հա, քուրը քուրի։ Դե, օր, քուր, օր։ Օր։ Քարի դեր ամիջը։ Հաստամ, հաց։ Ա, շպիրկեն անգա ոդի տակ։ Ա, նասա։ Յուրաքանչյուր հայ ընտանիքում պետք է լինի ամենաքիչը 3-4 երեխա։ Իսկ հիմա ավելի շատ պետք է երեխեքը ծնվեն, զորանան, մեծանան, որ մեր ազգը միշտ բարգավաճի։ Եվ մի հատ 2 երեխեքը Աստված պահի, բայց այդ վայրի ժամանակ է ազգն է, հա, այսպես կամաց-կամաց քիչանում։ Մեր ազգին պետք են ուժը, խելացի, ամենակարևոր կարդված տղաներ, նաև աղջիկներ։ Մի աղջիկներն են ծառայում, մեծ սիրով կծառայենք, չէ՞։ Որը գա բարին հետը, մենք էլ ծառայությանը կգնանք, եթե պետք է ղավ, եթե անհրաժեշտ է ղավ։ Բայց ինձ թվում է միշտ պետք է, որ ամեն ինչից է կարդված ունենք, իմանանք, մեզ ոնց պաշտպանենք, որտեղ էլ որ լինենք սիրելիներս։ Այն օրը մորքուրը հավի ռուլետի բաղադրատոմս էր տվել, այսինքն զանգեց, ասա ոնց անեմ, ինչ անեմ, արեցի, երեխեք շատ համով ստացվեց, նկարահանել եմ, տեղադրել եմ խոհանոցային ալիքում, խոհանոցային, աննայ խոհանոցում եմ տեղադրել, բայց ուզում եմ անուն որոշենք, այդ աննայ խոհանոցը մի տեսակ, չգիտեմ, աչքի սիրուն չի երևում, մի հատ անուն եմ ուզում, մի հատ անուն եմ ուզում, չգիտեմ ինչ անուն եմ, բաղադրատոմս էր, աղջիկներս գալիս են, ստեղ արդեն սիրուն կոմենտարիաներ են գրում, լայքում են, արդեն փորձում են բաղադրատոմսերը, Աննա ջան, շատ լավ ասաց, շուտով կփորձենք։ Մի խոսքով, երեխեք ջան, շնորհակալ եմ շատ, անչափ զգացված եմ, համստեղ եմ շուտ պատասխանում, համտեղ վեոլոգի ալիքում, որ այդ մեկնաբանությունները չկուտակվեն։ Ընդհանրապես չեմ սիրում, երբ որ ինչ-որ մեկնաբանություն մնում է անպատասխան, եթե սենց լեկցիաներ կա, որ պետք է պատասխանեմ, այդ քշեր չեմ քնում, եթե պատասխանեցի, այդ քշեր նոր հանգիստ քնում եմ, չգիտեմ ինչից է տենց, չեմ կարող անտեսը, փորձում եմ 2 կոմի մեկնաբանություններն է պարտադիր պատասխանեմ։ Դա կոպես թափվեց, այս շատ լավ նշանա լիությունը, լիությունը։ Երեխեք ջան, երեք բավի վլոգի տակ, մի հատ կիներ, թե աղջիկ էր, թե երեխա էր, չգիտեմ, գրել էին ինձ գումարով կոգնեք, ինձ էին գրել, առանց նկարի, առանց կոնկրետ անունի։ Ես ինչ մաշերնիկները շատ կան, որ տենց փող են, մաշերնիկներ եղնում են, որ տենց փող են, փող են։ Ատենց հարցերը մեկնաբանությունում չեն գրում ինձ գումարով կոգնեք, թե չէ, ես ունեմ ինստագրամյան էջ, ինձ ինստագրամյան է ջով գրեք, հասկանամ էդ գումարի չի համարապետ, ինչի կարիք ունեք, կաղա մի գուցե մարդը ավելի էդ ոնց ասեմ այն վիճակում է գտնվում, որ իրոք իրան փողա պետք, անհրաժեշտ է էդ գումարը, բայց մեկնաբանությունների բաժնում էդպես գրեք ինձ գումարով կոգնեք, ոնց ես ես էդ մեկնաբանությունի միջոցով օգնեմ, ես չեմ ու դուք եք մի հատ էդ հարցին պատասխանեք սիրելիներս։ Ես ունեմ ինստագրամի էջ, եթե ինչ-որ խնդիր կա, ինչ-որ այդ գումար անհրաժեշտ է, ինչ-որ բանի պետք է անպայման ծառայի, հա, պետք է կա, ինձ ինստագրամի էջին գրեք, ես մենք սիրով պատասխանեմ, բայց այսպես մեկնաբանությունում YouTube-ի վիդյոյի տակ ինձ գումարով կոգնեք, ո՞նց ես օգնեմ, ես ձեզ անձապ չեմ ճանաչում, ոչ նկար կա, ընդամենը անուն էր գրած, ոչ նկար կա, ոչ հասցեք կա, ոչ անուն կա, ում անունի վրա ես գումար փոխանցեմ, որ ձեզ գումարով օգնեմ սիրելիներս։ Ինձ թվում է այդ նախադրումները շատ են,
Չէ, դե մարդ կա, կարող է ասենք, որ մի քանի խնդիր անհրաժեշտ է, խիստ պետք է, ինչ-որ մի բանի կարիք ունի, որ փողա պետք։ Բայց YouTube-ով ես ո՞նց էս փող անցեմ։ Ես ունեմ Instagram-յան է, անձնական նամակ եք գրում, եթե հումարը ես հասկանամ ճիշտ բանի համար է պետք, ես մենք սիրով կօգնեմ։ Բայց հենց այսպես YouTube-ով առանց որևէ ճանաչելու, առանց նկար, ուղղակի անուն ու ազգանուն էր գրած, ու առաջի անգամ էլ ինձ կոմենտ գրում այդ անձնավորությունը, հետն էլ արձենի մեկնաբանություն չէ գրել, մեկնաբանության տակ էր այդ մեկնաբանությունը, թող ինձ գումարով կօգնեք։ Եթե հասկանամ այդ գումարը ձեզ անհրաժեշտ պետք է, ինչ-որ երեխաների վրա պետք է ծառա այդ գումարը, ինչ-որ մի վիրահատություն Աստված չանի, ինչ-որ խիստ անհրաժեշտ է, սիրով կօգնեմ։ Իսկ եթե ուղղակի եք տենց բաներ գրել, տենց աբսուրդ նամակներ, մեկ գրի, խնդրում եմ ձեզ, աբսուրդ եմ։ Ես ասենք ու մեջի տակ մտնեմ, ես մեկին վրա եմ վերցնում, խիստ փողի կարիք ունենամ, ինչ-որ YouTube-ում ու մեկնաբանության տակ գրեմ, ասեմ իսկ փողով կօգնեք։ Ես ինչ, ուր ենք հասել, սիրելիներս, չգիտեմ, ոչ մի բան չեմ հասկանում, երեկ իրիկուն այդ նամակ եկել է, ու այդ ամբողջ գիշեր այդ նամակը ուղեղից մեջ էր, թե սով էր, ինչի սենց գրեց, խի հենց ստեղ գրեց, ես անձնական էջ ունեմ, այդ էջից կարող էիք գրել, եթե գումարը խիստ անհրաժեշտ էր, ես մենք սիրով կօգնեմ, բայց եթե ինչ-որ, չգիտեմ, ինչ նպատակով էիք գրել, չկարողացած ես հասկանալ։ Այդ կոֆե խմենք, դրել եք ձեր սուրճերը։ Դրեք սրճենք, թե խմենք ու անցնենք, տեսնենք ինչ պտի անենք, ժամ 2:20-ը, արդեն խանութում վիդյոն կա, ռուլետը ասեցի, վլոգիս վրա պետք աշխատեմ։ Կովիկը ո՞նց է անում, Կովիկը, Արսեն, Կովիկը ո՞նց է անում, հետո Աննա ճան, Աննան ասման նապի, ես մի քանի օրը YouTube-ում երթին ես ու դու։ Ասեմ ինչ կան ակրավներ կան, կհավաքեն են, ասեն Աննա ճան, պատուհանները բացիր, ակրավները գալիս են կամ գնում են։ Բայց ասեք փոշարին, ես ու երթերն ու ուրախանան։ Ես ուրախանան, բայց ես տենց չեմ կարա երթեմ է, Աննա ճան։ Դու երկչու ես, հա, կու մոտ ամեն ինչ էլ էլ երկել է, էլ ինչ է, բանաստողթություն գրել է ստացվում է, բայց ես չեմ կա, իմ ձենս է երկչու ու ձեն չի, որ տենց երկի են, այրկչույ կը երկը դարնայի, ես չեմ կարա տենց իմ երկեմ, ոս որ Աննան ասիր իմ երկը, ինքը ձայն ունի, ասվող, ինչ-որ հնչում կա իրա ձայնի մեջ, իմ ձենը իմ չենց ձեզ համար, համ մեզ համար, համ ձեզ համար, բդիկներ եմ հանել հետ կա, կարտոֆիլ ունեմ, կտրատեմ սիրուն, լվանամ, մաքրեմ, պես դուխով կա եմ ուզում տնեմ, ջարոց, հավի բդիկները կարտոֆիլով ջարոցում, ընենց եմ ուրախանում, որ գալիս են գրում, Աննա Քուրիկ ջան, այդ Աննա Քուրիկ ջան, որ գրում է, ես գիտեմ արդեն 14 տարեկանից ցածր աղջիկ երեխաներն են, ու ես ունենց եմ ինձ սենց լավ զգամ, որ ես ես փոքր երեխեքին կարող եմ տալ են ամեն ինչը, ինչ որ ես գիտեմ, ես շատ փոքրուց եմ, հա, էփել, թխել, ամեն ինչը իմացել եմ, մի բան ստացվելա, որ չի եղել, չեմ թևաթափեղել, կրկին փորձել եմ, էփելը մորքուրս տոլմա էր փաթաթում, այդ ֆարշմարշը, տենց կողքի կանգնեմ նայեմ, մորքուրս մի կարտոշկով 2-3 տեսակ ճաշեր էփում,
sens կտրտը մեր խոշոր ու sens տարբեր տեսակի ճաշեր երեփեմ։ Ես այդ ամեն ինչը մոր քուրս կանել արելա, տեսել եմ, իմացել եմ։ Մամաս ինչ որ ճաշեր է պատրաստել, ես կոմենքում ես սաղ կանել տեսես սովորել եմ ու հետն ես էլ եմ արել։ Բանը եղել որ sens իրար խառնել եմ ընդիկ բանը ստացվել, ասենք յուրահատուկ ճաշեր եմ ստացել։ Պիգմենիներ եմ շատ, այդ խվաստներ եմ թխել, մեր տան էլի, դեռ ամուսնացած, ոչ ամուսնացած ժամանակում։ Փոքր ժամանակ, ես ժամանակ չեմ ունեցել խաղանեմ, ես կոմենկում։ Ես միշտ տանը երեխեքի հետ, մամաս աշխատել է, պապաս աշխատել է, դե ընդհանրապես ես վերջես էլ ենք, Աննա ջան, պապայիցդ ինչի՞ չես խոսում։ 2010 թվականին նա պապաս մահացել և ինչ խոսամ, ասենք, ինչ եք ուզում լսել, ինչ եք ուզում պատմեմ։ Այդ ընթացքը մամաս էր աշխատը, մենք 4 երեխեքով ու ամենամեծ երեխան ես էի, այդ երեխեքին ես էի լողացնում, կերցնում, հաց սարքում, ամեն ինչը իմ վրա է եղել, հա, ասենց ասած տանը, միշտ ես եմ այդ էփել, թափել, թխել։ Մի անգամ էլ հիշում եմ հաց էի թխում ու տենց հացը թողել եմ դուխովկում ու քնե։ Մամաս գալիս է տերում, տանից ծուղ մուխա դուս գալիս։ Մի կերպ դուռը բացում եմ, տեսնում որ 4 երեխեսը պետքա խեղդվելուց հեռնենք, հաց թխել եմ ու մոռացել եմ, էլի տենց հոգնած քնել եմ երեխեքի հետ, ծաղս քնել ենք 4 երեխեսը ու տենց ուգարից ենք փրկվել, մահանալուց ենք փրկվել։ Մի խոսքով, սիրելիներս, ես փոքրուց եմ, հա, այդ ամեն ինչ արել ու հիմա որ տենց Աննա քուրիկ ջան եք գրում, ես հիշում եմ ինձ, որ ես էլ տենց էփում էի, թխում էի ու բան, ու այնենց եմ ուրախանում, որ այդ ջերմությունը, վախ Աննա քուրիկ ջան, այդ Աննա քուրիկ ջանը սենց շատ է հոգս կպնում։ Շնորհակալ եմ երեխեք ջան, ուրախ եմ, որ ինձ հետևում եք և իհարկե վստահ եմ, որ ինչ-որ բաներ սովորում եք, հա, ինձանից, ու լավ բաներ, ոչ թե ասեմ, չգիտեմ, ցես ուրայից դուրս, ես այդպես բաներ ընդհանրապես չեմ ասեմ, ես իմ երեխեն չափված զեվված մեծանա, հատկապես աղջիկ երեխեն, ինձ համար այդ տղա երեխեն էլ պետք է ամեն ինչ իմանա, ոչ թե ասենք, հա, մարդ ես, հիմա ասենք, տղա մեծացար ինչ-որ մի տեղ ես գնում սովորես բան, հա, ամեն օր չես գնա, այս տղը ընդեղ նստես, ինչ-որ բան ուտես։ Տղա երեխեքը պետք է էփելն իմանա, տուն մաքրելն իմանա, իր կողքը բոլոր ամեն ինչ մաքուր պահելն իմանա, կարգուն կանոնն իմանա, այդ ամոթ բան չի։ Այդպես աղջիկներ ջան, երեխեք ջան, ուրախ եմ, որ ինձ հետևում եք, որ Աննա քուրիկ ջան է գրում, վախ Աննա քուրիկ ջան, այդ իմ վրա շատ մեծ ոգևորություն եմ ապրում այդ պահին, որ կարող եմ ձեզ այնպես բաներ սովորացնել։ Մի պա ես ինձ որպես դասատու էլ եմ զգում, հա, ես գործի մեջ, որովհետև համարի 5000 հոգի մարդ էսպես նստած ու ես հեփում եմ, ես անում եմ, որ ես մարդիկ տեսնում, սովորում են։ Նաև մեզ կանայք էլ են գրում, Աննա ջան, ես ինչ բանը չգիտենք, քեզանից սովորինք։ Ես էլ շատ բաներ կա, որ փոքրերից եմ սովորում, փոքր երեխեքից, նաև մեզ մարդկանցից, ես չեմ ամաչում, որ ինչ-որ բան սովորում եմ, ես հակառակը։ Մարդ ինչքան էլ մեծանա, այնքան սովորելու տեղ ունի։ Ապրեք երեխեք ջան։ Ապրեք։ Այդ չգիտեմ ինչ զգացողություն, այդ պետք է անցնեք այս ամեն ինչի մեջով, իմ տեղը դուք լինեք, որը զգաք այդ յուրահատկությունը, այդ մեկնաբանությունների կարևորությունը, որը պես քաղցր-քաղցր մեկնաբանություններ եք գրում։ Հա, մեկ է գրում եք, տեքոր կանայք, դուք օրինակելի եք։ Ես այսպես եմ նայում այս հարցին, եթե մի տանն ես ապրում ու երկու տեքոր կին եք, ոչ մի բան չունեք իրար հետ կիսելու, ինքը մարդ ունի, դու մարդ ունես, ինչ իրա մարդն աշխատում, նույնուք մարդն աշխատում։ Օրինակ ես որստե հարց է եկել, արդեն տեղափոխվել ենք Ռուսաստան ապրելու, 9 ամիս իմ ամուսնը գործ չի ունեցել այստեղ ու Աննան աշխատում էր Maxi Pizza-ում։ Ու ես կյանքում չէի սենց աշկցում, վայ, տեսար է, ինքը փող աշխատեց, ես չէ, ինքը ես սարավ, ես չէ, ինքը ես ունի, ես չունեմ, այդ ամեն ինչը իմ մեջ չկա, նույնը Աննա իմ մեջ չկա։ Ու ես ինձ էլ, ես այն սիտուացիան եմ ստեղծում, որ ինչը իմս է, ես ունեմ, նույնը պետք է իմ դիմացինը, իմ հետ ապրող մարդը ունեն, այսինքն եթե Աննա այդտեղ մեկ ուրիշ անձնավորություն է ելնել, էլի որպես տեքոր կնիկ, հա, իմ հետ ապրեր, ես չէի կարա ես արդեմ հակնեմ, իմ տեքոր կնգան չառնեմ։
Ես այդ տեսակը չեմ։ Ես ինչ ունեմ, ես խանութ գնամ, ինձ համար ինչ-որ բան առնեմ, ես մի նույն բանը պետք է իմ տեղով ընկա համար առնեմ։ Ով որ մեկը իմ հետ ուզում ապրեր, ինքը պետքա լիներ աննայի տեղում, աննայի տեղում։ Այսինքն ինչը ես ինձ համար եմ առնում, նույնը աննայի համար եմ առնում, որովհետև ես մեր տան ունեմ քուր։ Իմ ես ու իմ քուրս մենք ինչ աշխատել ենք, ինչ վաստակել ենք, երկուսս էլ ունեցել ենք։ Ինչը ես եմ ունեցել, նա քուրս է ունեցել։ Նույնը ստեղա էլի քրեր եք, ի՞նչ տարբերություն, ինչ անենք, որ աննային ուրիշ մամայա բերե, ինձ ուրիշ մամայա բերե։ Ինչ կա դրա մեջ, որ ես չեմ տեսնում, այտենց վայ իմ տեքուր գնիկ ունեցավ, ես չունեցավ, վայ ես վայն, ես այտենց մրցակցությունների մեջ մտնող անձնավորություն չեմ։ Ինձ հիմա կարևորը դիմացինը լավ եղնի, առողջ եղնի, ամեն ինչ ունենա, այ մարդու ես ոչ մի բան չունենամ։ Ինձ ոչ մի բան է պետք չի, կարևորը դիմացինը լավ լինի, դիմացինի համար լավ լինի։ Նույնն է ես YouTube-ի բաժանորդների հետ ակապված, միշտ ասում են Աննա ջան, դու սաղին գովազդում ես, ինչի՞ քեզ չեն անում, բայց ի՞նչ պարտադիր է որ ինձ անեն, ես օյանս չեմ ա գովազդել, որ յանքեն ինձ գովազդեն։ Երբեք, ես այդ մտքերով չեմ բանար, հա, սպասի սրան գովազդեմ, եկուսելուր սա էլ ինձ գովազդի, ոչ։ Ինձ հիմա կարևորը իրանք լավ եղնեն, այդ մի պահ իրանք ժպտան ուրախանան, ինձ հիմա արժե ամեն ինչ, պարտադիր չի մեջը գովազդեն, որովհետև իմ մեջը ինքն իրանով գովազդված էջ է, գլուխս չգովան, բայց իմ մեջը պահանջված էջ է, իմ մեջում կան այնպիսի մարդիկ, որ ոչ մեկ էջում է չկան։ Ինձ համար իմ հետևորդները յուրահատուկ են։ Գիտեմ, իմ հետևորդները տարբեր վլոգերներ հետևում են, դուք յուրահատուկ եք։ Ես հարգում սիրում եմ բոլոր բլոգերներին, բոլորին հայ, որովհետև գիտեք, եթե մենք մեզ չպահենք, կողքի ազգը չի պահի։ Մի բուր հայ ենք, իրարից ինչ ունենք, խանելելու, տանելու, չգիտեմ, նույնը իմ տան մեջ է։ Ինչ իմնայինը աննայինը, ինչ աննայինը աննայինը իմնա։ Աննան խանութը դեմ ինչ-որ մի բան իրա մարնելու, նույնը ինձ համար առնեմ, նույնը ես եմ, ինչ առնեմ իրա համար եմ առնեմ, կամ իր երեխու համար, ինքն էլ իմ երեխեքի համար։ Մեր մեջ չկա, հա, սպասի ինքանի ես անեմ, ինքը չարավ ես պետք չանեմ, ինքունի ես չունեմ, խի ինք ունեցա, խի ես չունեցա։ Այդ հասկացողությունները ընդհանրապես իմ մոտ չկա։ Կոֆեսովացավ, խմեմ ու գնամ։ Այս անկեղ զրույցի պա, բայց հարցեր կա, որ ընդհատ տալիս եք ու սենց կուտակվում ա, ճիշտ ա, տենց մեկնաբանությունների է պտեղում պատասխանում եմ, բայց զգում եմ, որ եթե հարցը մի քանի անգամ ընդհատ գալիս ա ինձ։ Աղջիկներ ջան, մատնաքաշիսնեք, տեսեք ինչ ընտիրա ստացվել, սիրուն, գեղեցիկ ու շատ համով, մի փոքր էլ աղի։ Ահա, տեսեք ինձ սիրուն են նայվում, հատկապես հացամանը, որ գեղեցկություն է։ Սիրուն է։ Նորամաններ է, բաժակներ։ Տակ։ Սկորկաներ։
Asta am venit și m-am găpat, n-ai răchit hăhălic n-ai răchit. Spes. Iste sui stăm, e dacă creu oxigen des. Nici ai cu zutăsne, ha? Dacă digă vărți răgăt, că n-ați încă. Eu știu. Pana șapte neacțian de lea. Am mai avea țară, uzare, avea țară, ce-o să-o plis, chit că e. Zvă acțian ești ca. Stă e cu pagina, am venit. Для стирки, для стирки, для посуды, для пола. Чернослож, беркватика. Беркватика. Вершра. Сейчас вам мешкавчики. Я бы девушка, наверное, мартирована на этой гугаточке. Верч? Мясик. Что, это насадка? Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, ինչպես տեսաք բանան վերցրի, ապելսին, վիտամիններով խնձոր, այսպես յոգուրտներ, ագուշը և տագդիր Արսենի համար։ Սիրելիներս, վերջացեցի նկարահանումներս, տեսեք ինչ համեղություն եմ պատրաստել հավի պտիկով և կարտոֆիլով համեղ խորոված ջեռոցում, շատ արագ է ստացվում, շատ համեղ, տեսեք ինքներդ, անպայման պատրաստեք և համտեսեք, տակ-տակ հաց ունենք, այսինքն թարմ հաց ունենք, հիմա համտեսում ենք, մեզ բարի ախորշակ, իսկ սեզ բարի դիտում։